Ուրեմն, ժողովուրդ, էս տուտուցը մի քիչ առաջ իմ էս պոստով ա կիսվել, այս, նայեք, եկքը էշ է, ու վրացերեն ինչ-որ բաներ ա գրել, հիմա ես թարգմանում եմ տակը անգլերենից, էս, ուրեմն գրել ա, որ էս կուլտը իրականում ամենահինը եղել ա Վրաստանում, ու ասում ա, ու ընդհանրապես հին Armenians, դրանք վրացական իբերական ցեղեր են եղել ու ապրել են հին իբերական երկրում Ուրարտուում։ То есть հասկացաք, Ուրարտուն էտե եղել ա իբերական երկիր, ու այնտեղ ապրել են հին հայեր, որոնք եղել են վրացա-իբերական ցեղեր։ Ասում ա, իսկ հայերը, то есть այսօրվա հայերս իբր թե, դրանք եղել են ոչ հայկական ցեղեր, որոնց բերել ա Նավուխանադասորը, ասիրիਸկի էլի, որպեսզի դրանք, то есть այսօրվա մենք հայերը, մեզ բերել են Ասիրիայից, Նավուխանադասորն ա բերել, որպեսզի մենք կործանենք Ուրարտուն։ Ու Ուրարտուն կործանելուց հետո մենք աբասնավածը ենք եղել այդ հին հողերում։ Ահա, այս թվականներին գրում ա, որ իրանք կարողացան կործանեն Ուրարտուն ու թազա մեր երկրի անունն էլ չակերտավոր ա գրում, Ուրարտուի ռազվալինաների վրա մենք իբր թե կառուցեցինք չակերտավոր Արմենիա երկիրը ու մենք խլեցինք Ուրարտուի կուլտուրան ու պատմությունը։ Բա ժողովուրդ, այ սենց բաներ են անում, հետո էլ կասեք, հոլովակներ էլ ունի, YouTube-ում հոլովակներ էլ ա դնում, հետո էլ կասեք, չէ, իսկական չեն, սուտ են, այ սենց բաներ են անում։ Ձեզ որ ասում եմ, ցույց եմ տալիս, ու դա նոր չի եղել։ Էս էլ թող, թե սա ինքը, այ սենց էլ հոլովակներ ա անում։ Էս էլ թող թուրքերը տեսնեն, թե վրացիները ինչեր են դնում։ Ժողովուրդ, արթնացեք, վերջապես արթնացեք, հասկացեք, ով ա ձեզ մեջքից խփում դանակով։